Ողջույն, եթե կարծում եք, թե շերտավոր խմոր պատրաստելը ժամեր է խլում, ապա այս տեսանյութը հենց ձեզ համար է։ Այսօր պատրաստելու ենք ամենաարագ շերտավոր խմորը, որը կարիք չունի ժամերով սառնարանում մնալու։ Պատրաստում ենք ու միանգամից թխում, ստացվում է իդեալական, հազարավոր շերտերով, փխրուն և փայլուն։ Դե ինչ, վերցրեք բոլոր բաղադրիչները ու սկսեք ինձ հետ միասին պատրաստել։ Մեկ անգամ պատրաստելուց հետո այլևս երբեք չեք գնի խանութից։ Բոլոր բաղադրիչները արդեն պատրաստ են, անցնենք գործի։ Վերցնում ենք համապատասխան թաս, թասի մեջ լցնում ենք 500 մլ տաք ջուր, գոլից մի փոքր տաք։ Ավելացնում եմ կես թեյ գթալ կիտրոնի աղ, կես թեյ գթալ աղ, 100 մլ արևածաղկի ձետ, 2 ճաշի գթալ գինու քացախ, 4 ձվի դեղնուց և այս ամենը լավ խառնում ենք։ Խառնում ենք, որպեսզի աղն ու կիտրոնի աղը լուծվի։ Մի փոքր խառնելուց հետո ավելացնում ենք արդեն ալյուրը։ Ես օգտագործում եմ Բաղրամյանի վիշիսորտ ալյուր։ Ավելացնում ենք այնքան ալյուր, որպեսզի ձեռքերը մաքուր դուրս գա խմորի միջից։ Խմորը մի փոքր իրար վրա բերելուց հետո սեղանի վրա շաղ ենք տալիս ալյուրը և խմորը տեղափոխում ենք սեղանի վրա։ Եվ սեղանի վրա հոնցում ենք, որպեսզի դառնա խմորը էլաստիկ։ Տեսեք, արդեն խմորը հավաքվեց իրար վրա և ձեռքերը մաքուր դուրս եկավ խմորի միջից։ Ինձ մոտ ընդհանուր խմորին գնաց 1 կիլոգրամ 100 գրամ ալյուր, պլյուս մինուս մի 50 կամ 100 գրամ, պետք է նայեք։ Կարծում եմ բավական է, չարժե շատ ավելացնել ալյուրը։ Երբ որ խմորը արդեն հավաքվում է իրար վրա և դառնում է էլաստիկ, 50 անգամ ծեծում ենք։ Հիսուն անգամ ծեծելուց հետո խմորը հավաքում ենք իրար վրա։ Գնդում ենք և հենց խոհանոցային սեղանի վրա թողնում ենք կես ժամ, որպեսզի խմորը հանգստանա։ Հենց այսպես կծածկենք և կթողնենք կես ժամ։ Արդեն անցավ կես ժամ, խմորը հանգստացավ։ Տեսեք, թե որքան լավ խմոր ենք ստացել։ Մեկ անգամ ևս հունցում ենք և բաժանում ենք մասերի։ Արտակարգ խմոր է։ Բաժանում ենք 5 մասի։ Տեսեք խմորի որակը, թե որքան լավ հասունացել է։
Գնդերը արդեն պատրաստ են, ինձ մոտ գնդերը կշռում է 350 գրամ, եթե ցանկանում եք, որ գնդերը մեծ լինի, կարող եք պատրաստել 4 սեգունդ։ Գնդերը մի կողմ ենք դնում, վերցնում ենք 500 գրամ մարգարին, ես օգտագործում եմ մալոչնի մարգարին և բաժանում ենք 5 մասի, ամեն գնդին 100 գրամ։ Մարգարինը մասերի բաժանելուց հետո արդեն բացում ենք գնդերը։ Տեսեք, թե որքան լավ խմոր է, երբ որ խմորի վրա փուչիկներ ենք նկատում, դա նշանակում է, որ հոյակապ խմոր ենք ստացել։ Քանի որ նոր է գնդած, լավ չի բացվում, կարող եք մի կես ժամ թողնել հանգստանա, այնուհետև նոր կարագը քսեք, ոնց կցանկանաք։ Խմորը մի փոքր բացելուց հետո դնում ենք 100 գրամ մարգարինը, քսում ենք և ծալում ենք։ Մարգարինը քսելուց հետո խոհանոցային սեղանի վրա թողնում ենք կես ժամ, որպեսզի խմորը հանգստանա, կես ժամ հետո կբացենք, կփակենք։ Արդեն անցավ կես ժամ, գնդերը հանգստացան, այժմ կբացենք և կփակենք։ Ասեմ, որ շատ արագ է ստացվում, ընդամենը կես ժամ ընդմիջումներով բացելու ենք և փակենք։ Ահա, հենց այսպես բացում ենք և ծալում ենք։ Կթողնենք կրկին խոհանոցային սեղանի վրա կես ժամ կհանգստանա, այնուհետև կբացենք երրորդ անգամ։ Կես ժամ անցավ, բացում ենք երրորդ անգամ։ Երրորդ անգամ բացելուց հետո արդեն ծալում ենք, վերջնական տեսքի ենք բերում, ծածկում ենք պոլիէթիլենային տոպրակով և ուղարկում ենք սառնարան 2 ժամ։ 2 ժամ հետո արդեն վերջ, պատրաստ է մեր խմորը, կարող ենք թխել և վայելել։ Արդեն անցավ 2 ժամ, գնդերը լավ հանգստացել են, փորձենք տեսնենք ինչպես է ստացվել։
Ահա եւ վերջ, տեսեք, թե ինչպիսի հրաշալի արդյունք ստացվեց։ Հարյուրավոր նուրբ շերտեր, որոնք հալվում են բերանում։ Հուսով եմ այս բաղադրատոմսը ձեզ դուր եկավ։ Պատրաստեք սիրով, վայելեք եւ մեկնաբանություններում անպայման կիսվեք ձեր տպավորություններով։ Մի մոռացեք նաեւ սեղմել լայքի կոճակը եւ բաժանորդագրվել էջին, որպեսզի բաց չթողնեք հաջորդ համեղ տեսանյութերը։ Բարի ախորժակ եւ մինչ նոր հանդիպում։